Հայկական հարսանիք։ Ինչու էին նշան դրեքն անում երեկոյան, իսկ հարսանիքի արարողությունը սկսվում էր առավոտ վաղ։ Շուտով կիմանանք այս մասին։ Բարև ձեզ, ձեր հետ նորից Վարդուհի Սարգսյանն է։ Հայկական ավանդույթ կա, երբ որ հարսի ու փեսայի ուսին գցում են լավաշ։ Այ որտեղից է եկել այս ավանդույթը, ինչ արմատներ ունի։ Անցնենք առասպելաբանություն, Վահագնի ու Աստղիկի նշանդրեքը։ Սիրուց ճաքում էր երկինքը նրանց, նուռը ճաքում էր, խնձորը կարմրել էր, ամբողջ տիեզերքը լցված էր Աստղիկի և Վահագնի սիրով, թվում էր, թե ամեն ինչ լավ էր, ու հարսանիքի օրը աստվածների թագավոր Արամազդը որոշեց լավաշ գցի Վահագնի ու Աստղիկի ուսին, ի նշան հաջողության, պտղաբերության, ի նշան ընտանիքի։ Աստղիկը Վահագնի տուն գնալու ճանապարհին անփութորեն հացը գցեց գետնին, ու այդ օրվանից Արամազդը ասեց, որ այն կինը, որ չի կարողանում իր ուսին պահի լավաշը, չի կարող նաև լինել կին ու մայր։ Այսպիսով, ըստ ավանդության, երբ որ մեր այդ առասպելաբանության ամբողջ ընթացը սկսվում է Վահագնի ծնունդով, երկնեց երկին, երկրեց երկիր, երկնեց և ծով ընծիրանի, սա գիտենք, վերջանում է Աստղիկի առագաստով։ Մի խոսքով, ի վերջո ռազմի աստված Վահագը ու սիրո գեղեցկության աստված Աստղիկը չեն կարողանում ամուսնանալ, այդպես էլ մնում են սիրահարներ ամբողջ կյանքում։ Ու ըստ այդ ավանդույթի, ըստ այս առասպելաբանության, մինչ օրս, երբ որ հարսների ուսին գցում են լավաշ, նրանք շատ զգուշ են քայլում այդ ընթացքում, որպեսզի կարողանան պահել այդ սիմվոլը, որպեսզի կարողանան լավաշով մտնել փեսայի տուն։ Գնանք ավելի առաջ, տեսնենք, թե մեր հայկական հարսանիքը ինչով էր սկսվում և որ ուտեստներն էին խորհրդանշում մեր հայկական հարսանիքը։ Սկսեմ հարիսայից։ Արևմտյան Հայաստանում հարիսան անբաժանելի մասն էր հարսանիքի։ Ընդ որում հացը, հարիսան, ցորենը մեր մշակույթում մի առանձնահատուկ իմաստ ունեն, մենք ասում ենք, չէ, այս հացով եմ երդվում, կամ հացը վկա ենք բերում, ասում ենք հացը վկա։ Պատկերացրեք հացը ինչպիսի սիմվոլ է մեր մշակույթում, մեր պատմության մեջ, որ մենք հացին վկայության ենք բերում, ի վերջո։ Դրա համար հարսանիքների անբաժան մասն էր հարիսան, որը պատրաստվում էր միայն հարսանիքի օրերի ժամանակ։ Ընդ որում հարիսան ունի մի այլ պատմություն էլ, կապված Գրիգոր Լուսավորչի հետ, երբ նա դուրս է գալիս իր խցից, 60 օր նա քարոզ է անում Վաղարշապատում և որպեսզի կերակրի աղքատներին, նա խնդրում է, որ բերեն գառան միս, ձավար և յուղ։ Եվ այսպիսով բոլորը խառնվում է իրար և հաստ բազուկներով երիտասարդները սկսում են խառնել հարիսան։ Հարում են հարիսան և այսպիսով հարիր զսա, պատեպատ հարիր զսա, անունը մնացել է հարիսա, որը մինչև այսօր, որ ուտելիքը, որ համարեք հայկական ազգային, որը չհամարեք, հարիսան դարերից ի վեր հայկական ուտելիք է, պատկանում է այս ճաշատեսակի, այսպես ասած, իրավունքը մեզ հայերիս։ Անդրադառնամ նաև լավաշի արարողությանը, լավաշ թխելու արարողությանը, որ մինչև վերջերս կար, երբ որ հարսանիքը սկսվում էր տղայի տանը լավաշ թխելուց, երբ որ կանայք հավաքվում էին երգով, պարով, ուրախությամբ, թխվում էր լավաշը, աղջկա տանը թխվում էր գաթան, որը պիտի աղջիկը վերցներ իր հետ և որով պիտի հյուրասիրվեին այն բոլոր կանայք, որոնք գալիս էին հարսի տուն հարսին ուզելու։ Բայց մինչև այս հարսանիքը, մինչև այս արարողությունները պիտի կայանար խոսք կապի արարողությունը։
Փեսայի բարեկամները գնում էին հարսի տուն, որպեսզի աղջիկ ուզեն։ Ու այստեղ պատասխանեմ ձեր հարցին, ինչու էին երեկոյան գնում, ինչու այդ բոլոր արարողությունները երեկոյան ժամերի հետ պայմանավորված արարողություններ են, որպեսզի մերժման դեպքում դրանք հնարավորություն ունենան, այսպես աննկատ հեռանան հարսի տնից։ Առավել եւս, որ սովորաբար առաջին անգամ միշտ մերժում էին տղայի այսպես բարեկամներին, որպեսզի տպավորություն չլիներ, որ իրենք իրենց աղջկա ձեռքը կրակն են ընկել, բայց մերժում էին շատ պարկեշ, շատ պատճառներով, եւ սա ամբողջ արարողակարգ էր, որոնց մասնակիցները հիմնականում տղամարդիկ էին, այսինքն այս բանակցությունները վարվում էր Փեսայի կողմի տղամարդկանց եւ հարսի կողմի տղամարդկանց միջեւ, ոչ ծնողների, մոտ բարեկամների, դա կարող էր լինել հորեղբայր, քեռի, ինչի ոչ ծնողների, որպեսզի ապագա խնամիները ինչ-ինչ պատճառներով այսպես չթշնամանան իրար հետ եւ հարսի հայրը չմերժի Փեսայի հորը, այսպես ասած։ Այսինքն սա բանակցությունների գործընթաց էր, երբ որ խնամիները ինչ-որ հարցեր էին տալիս, հարցեր պարզաբանում, ճշտում թե որտեղ պիտի իրենց աղջիկի վերջո գնա հարս։ Մի խոսքով երկրորդ անգամ եկան, տեղի ունեցավ խոսք կապը, որը պիտի տաներ նշանդրեքի։ Այս ընթացքում խոսքապից մինչև նշանդրեք հարսի բարեկամները կարողանում էին այցելել Փեսայի տուն, տեսնել, թե որտեղ իրենց աղջիկը պիտի ապրի։ Այդ սոցիալ-տնտեսական պայմանները շատ կարևոր էր, որպեսզի հասկանային, որ աղջիկը իրենց ուր է գնալու, որտեղ է ապրելու։ Ի վերջո կա, չէ, այսպիսի խոսք, երբ որ ասում են հովին, քո հովին աղջիկ տուր, բայց օտար թագավորին մի տուր։ Ինչի են սա ասում, կամ ասում են ճիպոտը քոլիցդ փոկի, որպեսզի հնարավորինս այդ սոցիալ-տնտեսական պայմանները հարսի ու Փեսայի մոտ լինեն, աղջիկը, որը գնում է օտար տուն, կարողանա հնարավորինս հեշտությամբ հարմարվի նոր պայմաններին։ Տեղի ունեցավ նշանդրեքը, ընդ որում բացարձակ պարտադիր չէր այստեղ նվիրել մատանի, ամեն ինչ կարելի էր նվիրել, ոսկյա զարդը, այսպես ասած, թողնում էին հարսին ի նշան այս բոլոր խոսակցությունների իրենց խոսքի, դա կարող էր լինել գլխազարդից մինչև ապարանջան, ինչ զարդ ասես կարող էր լինել, այսինքն այդ մատանի սիմվոլը հետագայում է առաջացել մեր այս մշակույթի մեջ որպես հարսանեկան սիմվոլ։ Իսկ նշանդրեքից մինչև հարսանիք ընկած ժամանակահատվածը մեր պապերի մոտ պիտի լիներ շատ կարճ, դա մի շաբաթ էր, առավելագույնս 2 շաբաթ ժամանակահատված կարող էին տրամադրել նշանդրեքից մինչև հարսանիք ընկած ժամանակահատվածին։ Այսօր մենք ունենք հարսի պարը, որպես հարսանիքի այսպես գեղեցիկ արարողակարգ, բայց առաջներում հարսի պար հասկացություն չի եղել, եղել է համզարան, երբ որ հարսն ու Փեսան առանձին չէին պարում, նրանք պարում էին զույգով, շրջապատված էին բարեկամներով, պարողներով, որտեղ պարողները ոչ միայն պարում էին, այլ նաև գեղեցիկ բարեմաղթանքի, գովասանքի խոսքեր էին ասում զույգին, բարձրացնելով նրանց, այսպես գովաբանելով ու հաճելի խոսքեր ասելով։ Իմ կարծիքով սա շատ գեղեցիկ ավանդույթ է, որը այսօր պահպանված չէ, մոռացվել է։ Ինչևէ, հարսանիքի արարողություններից է նաև քավորի տուն գնալը, երբ մենք գնում ենք, Փեսայի բարեկամները գնում են քավորին հատուկ հրավիրելու հարսանիքի եւ քավոր կնոջ բացառիկ արարողակարգն է հարսի քողը 7 անգամ հարսի գլխին պտտացնելով, բարեմաղթանքի խոսքեր ասելով, դնել հարսի գլխին նրան երջանկություն ցանկանալով։ Տարուսիկները, որպես այդպիսիք մենք գիտենք հնում չեն եղել, դրանք եղել են չրերի տեսքով, գիտենք, որ հարսանիքները սովորաբար անում էին աշնանը գյուղատնտեսական աշխատանքներից հետո եւ չրերն ու աղանձը լցվում էր հարսի Փեսայի գլխին եւ նույն ժամանակ որպես այսպես քաղցրի փոխանցում այս ամեն ինչը փոխանցվում էր երիտասարդ աղջիկներին, տղային, չրերը նրանք տանում էին իրենց հետ տուն։ Սա էլ է գեղեցիկ ավանդույթ։ Մի ավանդույթ էլ կար, այսպես աղվեսի ավանդույթը, որը այսօր ակտուալ էլ չէ, երբ որ չկային մեր այս հեռախոսները, երբ որ չկար այս կապը, Փեսայի բարեկամներից մեկը գնում էր հարսի տուն, տեղեկացնելու, որ գալիս են խնամիները, գալիս են, վերջացրեք ձեր այդ պատրաստվելու արարողությունը,
եւ ավելի շտապեք բարեկամները գալիս են ու սովորաբար նա հավաբնից ակլոր էր գողանում, դրա համար նրա անունը դրել էին աղվես։ Հետագայում դա փոխարինվեց ինչ-որ վարձատրությունով, հետագայում այդ աղվես հասկացությունը վերացավ, մեր օրերում դա ակտուալ չի, որովհետև կորցրել է իր, այսպես ասած, նշանակությունը։ Գործող ավանդույթների մասին չեմ ուզում խոսել, կոշիկը պահելը, դուռը պահելը եւ այլն, դրանք կան, դրանք այսօր ակտուալ են, չեմ ուզում դրանց անդրադառնալ։ Խոսենք այն մասին, թե ինչ են նշանակում զարդերը։ Մատանին ընդունելով հարսը ցույց է տալիս, որ ինքը իր սրտանց ընդունում է ամուսնուն։ Ապարանջանն ընդունելով նա ցույց է տալիս հնազանդություն։ Ականջողերն ընդունելով նա ցույց է տալիս, որ իր սրտանց սիրում է ամուսնուն, ամուսնու հետ ապրելու է, երջանիկ է, ընդունում է այդ ամուսնությունը։ Երբ որ գոտի են նվիրում փեսայի բարեկամները, նվիրում են ի նշան պտղաբերության, առատության։ Իսկ երբ գլխազարդ են նվիրում, փեսայի բարեկամները դրանով ցույց են տալիս, թե ինչ խելացի աղջիկ են տանում իրենց տուն։ Սա էլ նվերների նշանակությունը, այնպես որ պատահական չի, որ ասում են, հիշում եք, հատկապես իմ տատիկի ժամանակ կար այդպես, որ եւ այս զարդը պիտի լինի, եւ այս զարդը, եւ ապարանջան պիտի լինի, ամեն ինչը տեղին պիտի լինի։ Այսինքն մոռացվել է այս իմաստը, թե ինչի համար են զարդերը, սրանով ուղղակի անխոս հարսը ցույց է տալիս այդ սիմվոլների նշանակությունը, այսինքն իր համաձայնությունը եւ փեսայի բարեկամներն էլ իրենց այդ հարգանքի նշանը հարսի նկատմամբ։ Հարսները միշտ հարգված են եղել հայկական ընտանիքում, գիտենք, որ միակնություն է եղել, հարսը իր տեղն է ունեցել իհարկե կիսուրի եւ մեծ ընտանիքում, ովքեր են եղել, բայց միշտ այդ աղջիկը, որը մտել է փեսայի տուն, մտել է հարգված, մտել է սիրված։ Հարսի շորը սովորաբար եղել է կանաչ, կարմիր գույների, հիմնականում կարմիր գույնի, բայց հարսի շորը դա հարսի այսպես ստատուսի ցուցաբերությունն էր, այն բացարձակ պիտի լիներ այսպես հարսի ընտանիքի կողմից նվեր հարսին եւ այն անգամ կարող էր լինել մորթուց, գույնը բացարձակ կարևոր չէր, հարսի շորով հարսի ընտանիքը ցույց էր տալիս իր վիճակը, բարգավաճ վիճակը։ Բայց անցան ժամանակներ ու 1959 թվին Մարիա Թագուհին որոշեց, Շոտլանդիայի Թագուհին, երբ հարս եկավ Ֆրանսիա, որոշեց հագնել սպիտակ զգեստ։ Մինչ այդ սպիտակ զգեստը համարվում էր սգո գույն, բայց կամաց նրանից հետո հարսները դրա մեջ տեսան մաքրություն, ճերմակություն, այսպես սիմվոլներ եւ կամաց սպիտակ շորը մտավ նաեւ մեր ավանդույթ։ Իմիջիայլոց մեր ավանդույթ հարսի շորը մտել է շատ ավելի ուշ, 19-րդ դարում կարող եմ ասել, մինչ այդ հարսի շորերը բոլորովին էլ սպիտակ չեն եղել։ Ու մի գեղեցիկ ավանդույթ էլ կա հարսի շորի հետ կապված, որ պատմեմ, դա էլ համազգային այսպես նշանակություն ունի, որ հարսը պիտի այդ հարսանիքի օր ունենա մի նոր բան, մի հին բան, մի կապույտ եւ մի ինչ-որ փող վերցրած իր։ Նորը սովորաբար հարսի շորն էր, որը նշանակում էր բարեկեցություն, նոր կյանք, առատություն, ճոխություն եւ այլն, ինչքան ճոխ, այնքան այդ կյանքը այդպես էլ պիտի ընթանար ամբողջ նրա։ Հինը դա սովորաբար մոր կողմից ինչ-որ այսպես ընտանեկան զարդ էր, որը մայրը նվիրում էր ի նշան նրա, որ ընտանիքը իր հետ է, հարսին չի մոռանում, հարսի մեջքին կանգնած է եւ սովորաբար այս զարդը կրած մորից վերցրած էր հարսը իր հայրական տնից դուրս գալիս։ Կապույտը նշան է հավատարմության, մաքրության եւ դա կարող է լինել էլ ինչ-որ ոսկու կապույտ քարով զարդ եւ փող վերցրած իր, երբ որ ընկերուհուց, խավոր կնոջից, ինչ-որ մեկից, երբ որ էլի նշան էր, դա կարող է լինել անգամ պայուսակ, որը խավոր կինը կրել էր, ասենք, իր հարսանիքին, որը նշան է, որ հարսի բարեկամները, ընկերները եւ այլն չեն մոռանում նրան, նրա հետ են
եւ միշտ նրա կողքին են։ Իմիջիայլոց այս բոլոր ավանդույթները պահպանել է Դուստերձյանն, երբ որ նրա շքեղ շորը կարված էր իր Եղիզաբեթ երկրորդագուհու տատի Մարիայի ժանյակներով, ամբողջ կորսետը կարված էր դրանցով, եւ նրա գոտին վերջանում էր կապույտ քարերով, եւ նրա մայրը անգամ խնդրել էր, որպեսզի այդտեղ ադամանտ դնեին, ադամանդիսրտիկ դնեին այդ կապույտ քարերի մեջի նշան երջանկության, եւ ինչ որ իր պայուսակը տվյալ դեպքում փոխեր վերցված ընկերուհուց։ Այսպիսին են ավանդույթները, որտեղ ամեն ինչ ունի իր նշանակությունը, բոլորովին պատահական չէ, ոչինչ, ինչ որ արվում է հարսանիքի ժամանակ։ Հույսով եմ վիդեոն ձեզ դուր եկավ, ձեր Էդվարդ Սարգսյանն էր, բաժանորդագրվեք, կհանդիպենք մեր Tea Stories with Vard այս ֆորմատով, այս ֆորմատն էլ հույսով եմ, որ ձեզ դուր եկավ, կհանդիպենք, կզրուցենք, առայժմ